Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը Եվրո 2012-ի նախընտրական փուլից հետո ամփոփել է մեր հավաքականի ելույթները։ Սերնդափողությունը սկսելով Վարդան Մինասյանը ձևավորեց նոր հավաքականի կորիզ, որը ըստ իրեն կարող է պայքարել ցանկացած մրցակցի դեմ։ Իսկ այս նախընտրական փուլի արդյունքները միայն լավ խաղի շնորհիվ էին։ Նախընտրական փուլի սկզբում մենք փորձ չունեինք, սակայն ամեն խաղից հետո եւ փորձներ ավելանում եւ ֆուտբոլիստների կատարած աշխատանքներ գոհացնում ինձ, ասել է Վարդան Մինասյանը։ Առաջին մեր գործը դա խաղի դնելն էր, ինչ որ խաղավոր ձևավորել է։ Ինձ թվում է այս առումով հաջողվեց, որովհետև հիմա եթե հավաքականի խաղին նայեմ, ճշտնասած հավաքականը ունի իր դեմքը։ Իմ մոտ կա 18 ֆուտբոլիստներ, որոնց ես լիովին վստահում եմ, ցանկացած բայի նրանց կարող եմ դաշտմցնել։ Դա առաջինն է։ Երկրորդը ես այն մարդիկներից չեմ, որ սենց մի հատ արտահայտություն կա, հաղթած կազմը չեմ փոխում։ Այդ շատ հնում էին անում իմ կարծիքով,